Mr. Line, am of jur, pat makan ahpuriț. Na hayakhos Aliyeva dartsel. Hayakhos. Hayakhos Azerbaijantsia. Asuma Aliyevi razmatanch haytararutyunere asuma, ints ma ints meke tants khelok ban asas, to glukha patov tvets khez et meke u duel heta. Asuma da haylayin arta patkerum na 94-its heto Hayastani kogmits hnchetsvas mtkeri. Mi hat. Luboi Nicolacan i-am dimă, Musa Park lini, Molorial Marina Kislini, Luboi Nicolacan, Mihat Apatsuic Berek, Levonic, Robertic, Cam Sergic, vor ierpeve, haioți voleve recavar, espetuțean, ierurtana petuțean, asela vor pacun haica cana. Mihat! Să tumă ce, Mihat ce carogătă, ierpe! Երբեք հայկական ղեկավարները չեն խոսել այն մասին, որ ենթադրենք Բաքուն հայկականա, իսկ ադրբեջանցիները, որ ասում են Ալիևի շուրթերով են ասում, որ Երևանը ադրբեջանականա, ձեր ղեկավարը իրան արդարացնում է, հասկանում եք, ձեր ղեկավարը, Ժողովուրդ ջան, լավ, մեր ղեկավարը, ես էլ մեղք ունեմ, որ նա միջև իմ ղեկավարը, արդարացնում է Ալիևին, սա անմարդկային բան է, հասկանում եք, նույնա ոնց որ հրեական որևէ ռաբբի կամ վարչապետը հրեաների Իսրայելի հելնել արդարացներ Հոլոկոստը, դուք տես բան պատկերացնում եք աշխարհը ոնց է մեր վրա դժում, Ժողովուրդ ջան, որ մենք դեռ սրան հանդուրժում ենք որպես վարչապետ. Հաջորդ ցուտը, որ նա ասեց, այ երեք ստերի շարան էր ասում, որ ես հերթով փորձեմ ասել, հա, երեկ նա արդարացնում էր նաև իր ուսապարկի ծվծվոցը լրագրողների հասցեին, որ իբր դե լավ արել, որ լրագրողներին համարել է վերբալ մարմնավաճառ. Դե տեսեք, ինչ եմ ես կարծում այս առնչությամբ. Մարդ, ով որ բերել է արյունալի պատերազմ, դարձել է 5000 տղաների մահվան զոհ, մահվան մեղավոր, դարձել է հայրենազերկման մեղավոր, ու Հայաստանում քարոզում է Ադրբեջանի ու Թուրքիայի քաղաքականությունը, դարձել է Ալիևի եւ Էրդողանի փաստաբանը, այդ մարդուն ես կարող եմ համարել գեոպոլիտիկ պուտանկա։ Ֆիքսեցինք սա։ Հաջորդը, ինչ ենք խոսում, ասում է հայկական բանը կայլևս բան չի անում, նվաճողական չի լինելու, պաշտպանական անելու, որն է սրա չեպեն, Ժողովուրդ ջան, այսինքն ի՞նչ, հայկական բանակը երբևէ նվաճողական ա եղել, Հայաստանի Հանրապետության բանակը երբևէ եղել է ագրեսիվ բանը, դե պատմենք ժողովրդին, բացատրենք որտեղ է կուտը, որտեղ է սուտը, ընկան ի՞նչ, ձեր երեխեքը, տղերքը, հայրերը, եղբայրները, պապերը ծառայել են նվաճողական բանակում, Ժողովուրդ։ Այդպիսի բան ասել հայկական բանակի 30 ամյակի նախաշեմի, չկա տենց բան, իրոք չկա տենց բան, տենց երևույթ չկա, դիկեն բանակի ծնունն ենք նշելու 3 օրվանից, ու ինքը ասում է, որ մեր բանակը այլևս ագրեսոր չի, ագրեսոր ա եղել, հա, անեն զարտնել են, գնացել ենք պատերազմից, հետ մեր տաներն ենք պաշտպանել, մեր հայրենիքն ենք պաշտպանել, մեր գերեզմաներն ենք պաշտպանել, մեր հայրական տաներն ենք պաշտպանել. Հաջորդ կուտը, որ նա տալիս է, այդ հանրաքվեի հետ կապած այդ բանը, որ ինքը անգամ Սերժին մեծարես, չէ՞, իբր Սերժը պայքարում էր, որ վերադառնա այդ համամասնությունը Արցախի հանրաքվեի հետ կապված, հա, ինքը իր կտերի մեջ էլ է խճճվել արդեն, էլի, այդ կուտը մեզ մի տուր, հասկացա, երեկ ավելի շատ կպելես Լևոնին ու Ռոբերտի ժամանակ հատվածին կանվես, բայց դա քեզ չի դարձնում, դա քեզ չի հանում իմ տեսադաշտից, որպես իմ քաղաքական թշնամի։ Հետևաբար, հաջորդ ստերը, ասում եմ մարտի 1-ի գործով, այն որ իբր թե ինքը արդարացվել է, Ժողովուրդ ջան, մարտի 1-ի գործով ինքը չի արդարացվել, ու ձեզ ասեմ խի, իշխանազավթումից հետո Հայաստանում, 18-ից հետո, Հայաստանի Հանրապետությունը Ստրասբուրգում որպես պատասխանող կողմ այլևս չի պաշտպանել պետության նախկինում տված կարծիքը, այսինքն պատկերացնում եք, հելել են խաղի, խոսքի Բրազիլիա ընդդեմ Ալժիրի,
Brazilian darpasă togele, bați Alžirul inci ca nu zum hăpuma. Dramarel, Nicola Călinen, Hajort, Nahortele Călinen, voci mi gorțov, vercit arinerin. Ișcana zaftumit heto, Marti Mekin, Arunchvog, voci mi gorțov, Hayastani Harapetian, Discoroșum, Nahkinum, Artaetvat, ci Artaetvel, iar ci Pașpanvel. Când darpasă tognevele am Pașpan, de la închinciuze arele, ne parza inșcanel, fotbal hagal, ci ghidea inșcanel, să halenele, de ca ni gol hapelen. Pentru ci Pașpanel. Pe voți care ar pașpaner, încă mi comiți pe toți una, mi comiți mega.